Արհեստական բանականությունը կարող է պլանավորել քո հաջորդ ուղևորությունը, հյուրանոցում գրանցում, ռեստորանների որոնում, լուսանկարվելու համար հարմար տեղերի նշում, ամեն ինչ արվում է ալգորիթմների օգնությամբ։ Շատ հարմար է, բայց նաև մի քիչ ձանձրալի։ Կարծում եմ տեխնոլոգիան կարող է բարելավել մեր ճամփորդությունները, բայց եթե բոլորը օգտվում են նույն առաջարկներից, ուղևորությունը պետք է հաճելի լինի, իսկ պլանավորումը ոչ այնքան։ Մի պահ երազում ես արձակուրդի մասին, հաջորդ պահին արդեն խրված ես տասնյակ վիրտուալ էջերի, կարծիքների եւ գների համեմատությունների մեջ։ Ուրեմն ինչու չթողնել, որ AI-ն դա անի։ Ինչպես Spotify-ն է առաջարկում երաժշտություն, իսկ Netflix-ը սերիալներ, AI-ի ճամփորդական պլանավորողները խոստանում են ստեղծել քո ճաշակին համապատասխան ուղևորություններ։ Ճանապարհորդների յուրաքանչյուր չորրորդն արդեն օգտագործում է AI արձակուրդ պլանավորելու համար, բայց կարող է արդյոք ալգորիթմը հասկանալ, թե ինչն է կատարյալ հանգիստը։ AI travel bot-երը շատ բաներ են խոստանում։ Նրանք գտնում են ամենաէժան թռիչքները, լավագույն հյուրանոցները եւ նույնիսկ առաջարկում են ձեզ հաճելի զբաղմունքներ, բայց իրականում որքանով են դրանք արդյունավետ։ Influencer Brie Roche փորձարկել է մի քանիսը։ Instead of having to utilize multiple different Թռիչքներ, հյուրանոցներ, հատկապես որևէ վայրում զբաղմունք գտնելու համար այլևս չպետք է օգտվել տարբեր հարթակներից։ Պետք չէ որոնել Google-ում, կարդալ տարբեր կայքեր, ստուգել կարծիքներ։ Հիմա դու կարող ես այդ ամենը դնել մեկ համակարգի մեջ։ different activity planners, you can now put it all into one system. Եվ իսկապես դա ժամանակ է խնայում։ Ավանդական որոնումը ենթադրում է մեծ ծավալի տեղեկատվություն։ AI-ի գործիքները կարող են վայրկյանների ընթացքում ստեղծել անհատականացված ճամփորդական ծրագիր եւ հարմարացնել այն ըստ քո փոփոխվող պլանների։ Գաղտնիքը հստակ ասել, թե ինչ ես իսկապես ակնկալում քո ուղևորությունից։ AI-ի օգնականները օգտագործում են մեքենայական ուսուցման մոդելներ եւ բնական լեզվի մշակման տեխնոլոգիաներ, ամրագրումների խոշոր հարթակներից կամ սոցիալական մեդիայից տեղեկատվություն վերլուծելու համար, ապա նրանք այդ տեղեկատվությունը դասակարգում են ըստ անձնական նախընտրությունների։ Ոգեշնչման աղբյուր հաճախ դառնում է սոցիալական մեդիան, բայց պետք է այդ ոգեշնչումից հասնել իրական գործողության։ Հենց այդտեղ է, որ AI-ն կարող է լրացնել շղթայի պակասող օղակը։ Օրինակ վերցնենք Layla AI-ը։ Զբոսաշրջային այս բոտը օգտագործում է ավելի քան 1500 ինֆլուենսերների բովանդակություն։ Բովանդակությունը լրացուցիչ ընտրվում է ներքին թիմի կողմից։ Հիմնական ուղղվածությունը տեսանյութերն են, բայց կա խնդիր։ AI-ի գործիքը կարող է սխալ կամ հնացած տեղեկություններ տրամադրել։ Վերջերս կատարված ուսումնասիրության համաձայն մասնակիցների 25%-ը բախվել է նման խնդրի։ Նույնիսկ եթե դա կեղծիք չէ, քո AI-ը կարող է տվյալներ վերցնել 5 կայքերից, 5 Google Map-ից կամ 5 մեկնաբանություններից։ Այդ պատճառով պետք է համոզվել, որ այդ աղբյուրը դեռ գոյություն ունի։ Ես պարզապես խորհուրդ կտամ Google-ով մի լրացուցիչ որոնում անել։ Արհեստական բանականությամբ ճամփորդությունների արհեստական պլանավորումը կախված է նրանից, թե ինչ տեղեկություններ ես դու տրամադրում։ Որքան ավելի շատ AI-ն իմանում քո նախընտրությունների մասին, այնքան ավելի լավ կարող է լինել նրա առաջարկը։ Այստեղ կա գաղտնիության խնդիր, բայց դա արդեն դու պետք է որոշես։ Մի հետաքրքիր նկատառում։ AI-ը հաճախ օգտագործում է նույն հայտնի աղբյուրները։ Այսինքն քո անհատականացված ուղևորությունը կարող է շատ նման լինել ուրիշների ուղևորություններին։ Այսպիսով, եթե դու ուզում ես պահպանել վերահսկողությունը եւ ունենալ իսկական անհատական ճամփորդություն, կան բազմաթիվ հավելվածներ, որոնք թույլ են տալիս ինքնուրույն պլանավորել քո ուղևորությունը։ Իմ գործընկեր Պերանան ավելի մանրամասն կպատմի։ Քո սմարթֆոնը լավագույն ճամփորդական ընկերդ է։ Մենք առանձնացրել ենք այն հիմնական հավելվածները, որոնք պետք է ունենա յուրաքանչյուր ճամփորդող։ Առաջինը խորհուրդ կտամ Tripit-ը։ Այստեղ հավելվածը շատ հայտնի է դարձել։ Tripit-ով դու կարող ես պլանավորել եւ կազմակերպել ամբողջ ուղևորությունդ, սկսած մեքենաների վարձույթից, թռիչքներից, հյուրանոցներից մինչև էքսկուրսիաներ եւ տարբեր ժամանցներ։ Tripit-ը աշխատում է հեռախոսներում, պլանշետներում եւ համակարգիչներում։ Fork-ը հարթակ է, որ նախատեսված է բիզնեսների համար, կառավարելու ճամփորդությունները, ծախսերը եւ միջոցառումները։ Ինչ է անում հարթակը։ Այն հաշվառում է ավտոմատացված կտրոնները, վերահսկում է ընկերության քարտերի գործարքները, ինչպես նաեւ գործողությունների քաղաքականությունը եւ ծախսերը։ Խորհուրդ եմ տալիս նաև Ավստրալիայից մի հավելված՝ Romturio։ Այս հավելվածը թույլ է տալիս ուսումնասիրել, համեմատել եւ համադրել տրանսպորտի տարբերակները աշխարհի 240 երկրում։
Կախված նրանից դու նախընտրում ես գնացք, նավ, ավտոբուս, ինքնաթիռ կամ մեքենա, Rome to Rion առաջարկում է ամենահարմար լուծումները։ Outrails-ը հայտնի հավելված եւ կայք է բացօթյա հանգիստ սիրողների համար։ Այս հավելվածն օգնում է գտնել եւ հրապարակել արշավային, վազքի, հեծանվային եւ այլ երթուղիներ, օգտագործելով GPS քարտեզները, ուղիների մանրամասն նկարագրությունները եւ օգտատերերի կարծիքները։ Կամ բազմաթիվ հարթակներ, որտեղ կարող ես ամրագրել քո մնալու տեղը։ Ես հավանում եմ Hotel Tonight-ը։ Hotel Tonight-ը հատկապես օգտակար է նրանց համար, ովքեր պետք է վերջին պահին ամրագրեն հյուրանոց, բայց որոշ մարդիկ սիրում են նախապես պլանավորել իրենց ուղևորության ամեն մանրուք։ Այս զբոսաշրջային հետազոտողը սակայն կարծում է նրանք ինչ-որ բան են կորցնում։ Պատահականի անակնկալի պահը այն ամեն ինչ դառնում է արկած կորչում է, որովհետև մենք ամեն ինչ նախապես գիտենք։ Իհարկե դա տալիս է ապահովության զգացում, բայց արդյոք հաճելի չէ մի փոքր անորոշություն զգալ, արկածների միջով անցնել։ Տեխնոլոգիան ինչ-որ չափով այդ ամենը խլում է մեզանից։ Բայց երբ դու արդեն օդանավակայանում ես, խոսքն այլևս արկածների մասին չէ։ Ավելի կարևոր է արդյունավետությունը եւ այն, որ վերջապես սկսես արձակուրդը։ Օդանավակայանների հավելվածները նույնպես շատ օգտակար են, հատկապես երբ արդեն այնտեղ ես եւ ժամանակը սուղ է։ Անվտանգության ստուգումները սովորաբար երկար են տևում, բայց հավելվածները կարող են ցույց տալ ամենաարագ տարբերակը։ Օրինակ, BR հավելվածը Բեռլինի օդանավակայանում թույլ է տալիս անվճար ամրագրել անվտանգության ստուգման ժամային միջակայքը։ Հույս ունեմ այս հավելվածները կդարձնեն ճանապարհորդությունը ավելի հեշտ, ուր եւ երբ գնալիս լինեք։ Պատկերացնում ես հյուրանոց մտնել եւ հանդիպել ռոբոտ սպասարկողի, կոնսիերժի։ Որոշ հյուրանոցներ արդեն իսկ փորձարկում են մարդակերպ ռոբոտներ ընդունարանում։ Նրանք կարող են գրանցել հյուրերի մուտքը, պատասխանել պարզ հարցերի եւ նույնիսկ խոսել մի քանի լեզվով։ Տպավորիչ է, ինչ խոսք։ Բարի գալուստ առաջին հյուրանոց, որն աշխատում է արհեստական բանականությամբ։ Այսօր այսպիսի ռոբոտներ դեռ հազվադեպ են հանդիպում եւ հաճախ օգտագործվում են զվարճանքի համար։ Ինձ թվում է նա շատ զվարճալի է, նա շատ խելացի է։ Հաճելի է ունենալ մի բան, որի հետ կարող ես զրուցել։ Օտոն Լաս Վեգասում գտնվող հյուրանոցի կոնսիերժ ռոբոտն է։ Օտոն գիտի ամեն ինչ, ամրագրելուց մինչև սենյակ մաքրել, սրբիչների քանակ, ինչպես ես խմում սուրճդ, ինչ սոուս ես սիրում, ինչ խնդիրներ ունես կյանքում, ինչպիսի աջակցության կարիք ունես։ Նա ցանկացած պահի բոլորի տրամադրության տակ է, եւ դա է նրա ուժը։ Օտոն սկսել է որպես կոնսիերժ, բայց մենք ուզում ենք, որ նա լինի շատ ավելին։ Ռոբոտացումն արդեն մտել է հյուրանոցային ոլորտ, եւ ես ակնկալում եմ, որ առաջիկա տարիներին այն շատ ավելի կընդլայնվի։ sehen werden. Ռոբոտները դառնում են սովորական երևույթ туриզմում։ Շատերը մարդու տեսք չունեն, բայց արդեն աշխատում են ռեստորաններում, հյուրանոցներում եւ օդանավակայաններում ամբողջ աշխարհով մեկ։ Նրանք կարող են առաքել սնունդ, տեղափոխել ուղեբեռ, մաքրել տարածքներ, տրամադրել տեղեկություններ եւ նույնիսկ օգնել անվտանգության հարցերում։ Դանդաղ, բայց վստահ ռոբոտները ստանձնում են այն գործերը, որոնք նախկինում անում էին մարդիկ։ Կարծում եմ ցանկացած աշխատանք, որը սովորական առօրյա բնույթ ունի, ի վերջո կանեն ռոբոտները։ Ես նաև տեսնում եմ, որ ոլորտը պատրաստ է ընդունել նման տեխնոլոգիա, քանի որ այն օգնում է նվազեցնել ծախսերը։ Դեռ պետք է տեսնել արդյոք ճամպրուկները, որոնք ամենուրեք հետևում են իրենց տիրոջը, իսկապես կդառնան լայնորեն կիրառվող։ Ճամփորդների աչքից հեռու ռոբոտներն արդեն օգտագործվում են կուլիսներում։ Օրինակ, օդանավակայաններում ինքնավար համակարգերը աստիճանաբար փոխարինում են ավանդական լոգիստիկային։ Ճապոնիայում մարդակերպ ռոբոտներն արդեն փորձարկվում են օդանավակայաններում ինքնաթիռներ բեռնելու համար։ Իսկ տեխնոլոգիան կարող է օգնել նաև մեկ այլ սրվող խնդրի լուծմանը՝ գերզբոսաշրջության։ Մեխիկոն, Վենետիկը եւ Բարսելոնան ամեն տարի միլիոնավոր հյուրեր են ունենում։ Հետևանքը ծանրաբեռնված փողոցներն են, երկար հերթերը եւ աճող ճնշում տեղական համայնքների վրա։ Օրինակ Ալյասկայի Ջունոն քաղաքը։ 32,000 բնակչությամբ քաղաքը մեկ տարում ունեցել է 1.7 միլիոն զբոսաշրջիկ, որոնք եկել են նավերով։ Հիմա թույլատրվում է օրական առավելագույնը 5 նավ։
Մեխիկոն տարեկան ընդունում է 14 միլիոն այցելու գիշերակացով եւ տասնյակ միլիոնների առանց գիշերակացի։ Տեղացիները դուրս են եկել փողոցներ, բողոքելու զանգվածային զբոսաշրջության դեմ։ Բողոքը վերածվել է անկարգությունների, հարձակումներ սրճարանների եւ խանութների վրա, գույքի վնասում։ Ինդոնեզիայի Բալի կղզին չի կարողանում հաղթահարել զբոսաշրջության թողած աղբը։ Նոր զբոսաշրջային հարկ է սահմանել 2024-ի փետրվարին, բայց այն դեռ լիարժեք չի գործում։ Զբոսաշրջությունը շարունակում է աճել։ 2024-ի միջազգային ուղևորությունները հասել են 14 միլիարդի, գրեթե վերադառնալով նախահամավարակային մակարդակին, բայց շատ վայրերում բացասական հետևանքներն ակնհայտ են։ Բարձր վարձեր, ցանումներ, ավանդական բիզնեսների փոխարինում զբոսաշրջայիններով։ Դրա դեմ պայքարելու համար որոշ քաղաքներ դիմում են տեխնոլոգիաների օգնությանը։ Վենետիկում արհեստական բանականությամբ աշխատող տեսախցիկները եւ հեռախոսային տվյալները անմիջապես հաշվում են այցելուներին։ Քաղաքի վերահսկման կենտրոնը րոպե-առ-րոպե տեսնում է, թե որ փողոցներ են մարդաշատ եւ փորձում է ուղղորդել մարդկանց հոսքերը նախքան խցանումների առաջացումը։ Նման համակարգեր փորձարկվում են ամբողջ աշխարհում։ Օգտագործելով անանուն տվյալներ, կանխատեսելու, թե որտեղ կհայտնվի զբոսաշրջիկների հաջորդ մեծ ալիքը։ Վենետիկը ավելի հեռու է գնացել։ 2024 թվականի ապրիլից սկսած պիկ օրերին 5 քաղաք այցելող մեկօրյա զբոսաշրջիկները պետք է նախապես ամրագրեն այցը առցանց եւ վճարեն մուտքի համար։ Այլ քաղաքներ ընտրում են այլ մոտեցում, այսպես կոչված թվային երկօրյակներ։ Սրանք ամբողջական ուղղությունների վիրտուալ մոդելներն են, սնուցող սենսորներից, տրանսպորտային համակարգերից եւ բջջային ցանցերից ստացվող տվյալներով։ Արհեստական բանականության հետ համատեղ այս համակարգերը կարող են օգնել կանխատեսել զբոսաշրջային հոսքերի աճը, թույլ տալով իշխանություններին բաշխել այցելուների ավելի քիչ ծանրաբեռնված տարածքներում եւ թեթևացնել ճնշումը պատմական կենտրոնների վրա։ Տեխնոլոգիան կարող է օգնել կառավարել մարդկանց հոսքերը եւ հեշտացնել ձեր ուղևորության պլանավորումը, բայց ես կարծում եմ լավագույն պահերը հաճախ ընդհանրապես չեն պլանավորվում։ Իսկ դուք ինչ եք կարծում։ Շնորհակալություն դիտելու համար։ Կհանդիպենք հաջորդ անգամ։